համաձայնագիրը ի հակադրություն կամ ի հեճուկս մեր ընդդիմախոսների եւ քննադատների Ադրբեջանի զիջումներով չէ Ադրբեջանի նկատմամբ եւ մենք տենց ամեն ինչ զիջելու տրամաբանության մեջ չէ, այլ ինքը երկկողմանի միջազգային իրավունքի վրա հիմնված փաստաթուղթ է եւ եթե լիներ այդ մեր ընդդիմախոսների ասածով Ադրբեջանը վաղուց պետք է ստորագրած լիներ, այսինքն ակնհայտ է, որ այդ փաստաթուղթը բխում է մեր շահերից եւ նաեւ դրա պատճառով է, որ Ադրբեջանը ձգձգում է դրա ստորագրման պրոցեսը։ Այդ շատ կարևոր է, ուղղակի ձգձգում է, որովհետեւ գիտի, որ ավելին կարող է ստանալ, ավելի մեծ զիջումներ կարող է կորզել։ Եթե կարողանար ստանալ կամ ավելի ստանալու բան լիներ, թող ստանար։ Ինչի ենք համաձայնվել այդ դեպքում տեքստի հետ։ Եվ սա շատ կարևոր է, որ բոլորը մեր քաղաքացիները հատկապես, ովքեր որ սրա ուղիղ շահառուն են, հասկանան խաղաղության համաձայնագիրը, տեքստը, որը մի օր կհրապարակվի եւ բոլորը կհամոզվեն դրանում, ամբողջությամբ արտահայտում է Հայաստանի պետական շահերը եւ եթե այդպես չլիներ, Ադրբեջանը վաղուց ստորագրած կլիներ։